Արդեն Պարսեղյան, Trinity Canyon Vineyards-ի գինեգործ։ Այսօր սկսում ենք մենք մեր առաջին վիդեո շարքը, որը նվիրված կլինի առաջին մեր քնից դուրս գալուն, այսինքն գարնանային աշխատանքներին։ Սեզոնը սկսում ենք խաղողի հետումով, գտնվում ենք Վայոց ձորում, մեր Արենի խաղողի այգիներում, որը գտնվում է մոտ 1200-ից 1300 մետր հարթության վրա։ Հետում ենք խաղողը բավականին արագ, որտեղ ջերմաստիճանը և կլիման հենց նպաստում են դրան։ Ուրեման մեր այդման ձևը, որը մենք կընտրենք մեր ահագիների համար, դա երկակի գույոն է, որը գալիս է Ֆրանսիայից, բայց կիրառվում է տարբեր գինեգործական ռեգիոններում, թե Ֆրանսիայի, թե արտասահմանում։ Երկակի գույոյի իմաստը կայանում է նրանում, ընդհանուր առմամբ խաղողի այդման իմաստը կայանում է նրանում, որ մենք կարողանանք կառավարել մեր խաղողի բերքի քանակը և որակը, ընդ որում կառուցելով խաղողի վազը, իրան տրեյնինգի ենթարկելով մյուս տարվա բերքի համար։ Այսինքն մենք մտածում ենք ոչ միայն այսօրվա մասին, այլ նաև մյուս տարիների համար և ամեն տարի լինելու է այդպես։ Ուրեմն երկակի գույոյի հետման ձևի իմաստը կայանում է նրանում, որ մենք խաղողի վազը կտրելով, ետելով որոշակի ձևով, թողնում ենք երկու թև, որոնցից մեկը կոչվում է փոխարինող, այսինքն այդ թևից դուրս եկող շիվերը օգտագործվում են մյուս տարվա համար բերքի, և թողում ենք մի թև, որ ավելի երկար է, որը կկրի այն ողկույզները, որոնք մենք կհավաքենք և կստանանք գինի այս տարի։ Ուրեմն երկակի գույոյի դեպքում մենք ունենում ենք երկու փոխարինող և երկու բերքի մատ, հա։ Տվյալ պարագայում մենք ունենք խաղողի ընդհանուր սյունը, որից հետո գալիս են երկու մեծ թևեր, թևերի վրա մենք անցած տարի թողել ենք որոշակի քանակով մատեր, որոնցից մեկը մենք կընտրենք որպես փոխարինող, այն հիմնականում գտնված է, պիտի գտնվի ավելի ներքևի մասում, և տվյալ պարագայում սա այս ճյուղն է, որը մենք կետենք մոտավորապես երկու աչքի մակարդակով, այսինքն երկու բողբոջի, խաղը մեզ տեսնում է, դրա համար ենք մենք ասում, որ այն ունի աչքեր։ Էտում ենք խաղողը այսպես, այսինքն կտրում ենք հիմնական հատվածը, հեռացում է ճյուղը և տեղադրվում է երկու շարքերի արանքում։ Մյուս ճյուղը, որը ամենա առողջը կլինի, ամենա լավ պարամետրներով, մենք կընտրենք որպես բերքի մատ և այն կետենք մոտավորապես 8-ից 10, 8-ից 9 աչքերի մակարդակով, դա գալիս է մոտավորապես այստեղ։
Հետագայում, երբ որ խաղողի հյութաշարժիչ ուժը կսկսվի, այսինքն փայտը այդքան չոր չի լինի, մենք հնարություն կունենանք ճկել փայտը եւ ամրացնել այն առաջի լարին ստանալով մոտավորապես կամարաձև տեսք։ Մնացած մասերը բոլորը, որոնք գտնվում են լարից ներքև, մենք հեռացնում ենք։ Ունենք դրա համար հատուկ գործիքներ եւ նույնպես տեղադրում այստեղ։ Նույն գործողությունը կատարվում է վազի ձախ մասում իմ կողմից, այսինքն ընտրում ենք մի թև, սա հեռացվում է բնականաբար, որովհետև մեզ պետք չի։ Ընտրում ենք մի ճյուղ, այսպես ասած, որը կլինի փոխարինող, եւ այն նորից ետում ենք երկու աչքի կամ երեք աչքի մակարդակով։ Եվ ընտրում ենք այս ճյուղը օրինակի համար, որի վրա կլինի մեր բերքը։ Մաքրում ենք այլ կողքի ճյուղերից, ետում ենք մոտավորապես 8 բողբոջի մակարդակով եւ նույնպես այն կճկվի եւ կստեղծվի կամարաձև, հա, կառուցվածք։ Մնացած մասը նորից հեռացվում է փայտացած, որը բերք չի կրի, եւ մենք ունենանք որոշակի քանակով բազեր։ Ինչու համար է դա կարեւոր, որպեսզի մենք ունենանք ոչ շատ քանակով ողկույզներ յուրաքանչյուր խաղողի վազի վրա, դրանով իսկ ստանալով որոշակի կոնցենտրացիա ամեն մի հատիկի մեջ եւ հետագայում հնարություն ունենալով ստանալ որակյալ գինի։